Պարտիրոջը ծերներ դողիրոք Աստված իր ողորմությունը բերի մեր վրա։ Ես մինչև խոսքին առադառնալ ուղղակի մի քանի հայտարարություն պետք անեմ։ Այսօր մենք գտնվում ենք ծանր իրավիճակների մեջ, բայց ցավոք սրտի տեսնում եմ, որ ժողովրդի շատ-շատերի համար դա հեչ նշանակություն չունի։ Եսի նկատուն եմ հավատքի մարդկանց համար։ Բայց մոռանում ենք մի կարևոր բան, որ այսօր մենք պետքա խրամատի մեջ կանգնենք։ Գիտեք, խրամատի մեջ մեր եղբայրները ստեղ են, Տերը օրհնի Մովսեսը աստեղ վիրավոր նստած է կանելի, իրան գիտեն ինչ է խրամատի մեջ։ Խրամատի մեջ կանգնող մարդը էլ իր կողքինի հետ անկախ նրանից ինչ գաղափար ունի, ինչ հասկացողություն ունի, մի կողմա դնում։ Եվ մեր Արարատը, որ վիրավորվեց, որ տեսանք, ասում է, ախպեր ջան, ասում է, եկել էին, ասում է, իմ կողքին ոտներից տակ էին պարկը մարդիկ, ասում էին, դու ասում մարդ ես, Աստված քուխատրու մեզ է կպահի։ Այն մարդիկ, որ հակառակում էին, ասում էին, դու ասում մարդ ես, Աստված մեզ էլ պիտի պահի։ Ժողովուրդ ջան, այսօր ժամանակն է մենք լուրջ սթափվենք։ Մենք այսօր ես իմացա ունենք Ղարաբաղից եկած բազում ժողովուրդ, հարյուրավոր մարդիկ ունենք, կանայք երեխեք, եւ ես ձեզ խնդրում եմ ու աղաչում եմ, որը դնչով կարող եք օգնեք, մենք եկեղեցով որոշել ենք սնունդ պետքա տանենք, բանջարեղեն, ով ինչ կարա այսօրերի մեջ հավաքեք, եւ մենք այդ մարդկեքին հասցնենք։ Գիտեք, մենք պետքա ոչ թե անունով կոչվենք, այլ մենք հավատքով պիտի ապրենք, եւ այդ անունը պետքա մենք գործով ցույց տանք։ Ես նորից եմ ասում, ծոմերը շարունակվում է, ամեն օր ծոմապահության օրեր է, եւ ամեն օր ժամը 6-ին ստեղ աղոթներ ալեմ։ Ես խնդրում եմ, որ բոլորը մասնակցեն, ովքեր որ չեն կարողանում, ասենք ծոմ պահեն, ոչինչ, եկեք աղոթք արեք, եկեք աղոթք արեք, ժողովուրդ ջան, չեք մեռնի, մեկ վախա, չեք մեռնի, եթե մի օր ծոմ պահեք, չեք մեռնի, ձեր ճնշումը չի բրցանա, չեք մեռնի։ Այսօր մենք պատերազմի մեջ ենք, այսօր լուրջ պատերազմի մեջ ենք, եւ եթե այն դժվարությունը, նորից եմ ասեմ, քուտանը չի ասե, քու բարեկամին չի ասե, Աստված չանի, եթե շարունակվեց, քեզ էլ պիտի անցնի սա, այդ ցավը քեզ էլ պիտի գա։ Տերը չպահի կգժվենք, այս քանի օր ահա թաղումներ ա, այսօր մեր աղբոր տղին հողարկավորեցին, մի աղբոր տղեր այսօր Կալինո են հողարկավորը, ջուրը, այսօր արունը ջրից ուժեղ ա հոսը մեր երկրի մեջ, իսկ մեղավորը մենք ենք, ես ու դու ենք, լա տեսեք ինչ ասեմ տիրոջ խոսքը։ Եզիկել Մարգարեության 22-րդ գլխի 30 համար։ Եվ ես նրանցից մարդ որոնեցի, ումից մարդ որոնեց, ինձանից ու քեզանից հավատացյալներից, ասում է, եւ ես նրանցից մարդ որոնեցի, Փարիզ սպշինող, խնամատության առաջին կանգնող, իմ դիմացը երկրի համար, որ նան չաբականեմ, բայց չգտա։ Աստված մանա գալ իր ժողովրդի մեջ մարդիկ, որոնք Փարիզ սպսարկեն, որոնք խրամատի մեջ կանգնեն, բայց Սուրբ Գիրքը ասում է, ես նրանցից չգտա։ Եղբայրները խոսում էին, գիտեք, ես զարմանում եմ այդ չարախոս մարդկանց վրա, անկեղծ եմ ասում, այդ ձևի մարդիկ սիրտ ու հոգի չունեն, ո՞նց են կանգնում այդ մարդիկ, կանգնում այսօր այն աղբոր կշտին, այն մեր երկու կնիկ հավաքեմ, թողներեն ինձ, որ ասում եմ կնիկ, որտեղ իրոք դրանք քույրեր չեն, կանայք են, որ անգաժները կախեն, կցեմ, ու սրանից նրանից, երբ որ կողքներին խոսում են, ասում են, «Ա, այս սուրբ այս աղբերը»։ Այսօր ժամանակն է սթափենք։ Տերն ուզում է, որպեսզի մենք պարիսպի կառուցենք, Տերն ուզում է, որպեսզի մենք խրամատի մեջ կանգնենք։ Թշնամին ուրախացել է, ուրախացել էր ավելի ճիշտ, հայտարարում էր, հայկական բանակի ճեղքել ենք, անցել ենք պարիսպները, բայց սուտ է, մեր Տերն է մեր պահապանը, մեր Աստվածն է մեր պահապանը,
եւ գիտեք ինչքան հրաշքներ արել մեր Տեր ու պիտի անի օրհնյալա նրա անունը երբ որ այն օր իմացա իսլամիստը որ եկելա այսօր մենք ոչ թե կռվում ենք մենակ ադրբեջանի ժողովուրդ ջան ամբողջ աշխարհի մուսուլմանական դիվական զորությունների դեմ եւ գիտեք ինչ ասում այդ սնայպերը ասում է իմ նման սնայպեր չկա Սիրիայում ինչքան մարդկանց գլուխ ակերե դեմոնի ճուտը Ասում բայց եթե ուզում եմ կրակեմ սպիտակ միամ փագմա իմ առաջը ու չեմ կարամ սխփեմ Էդ ով այդ փագողը մեր Տերն է դա մար մենք պետքա մեր աղոթները շարունակենք որ ոչ թե մենակ նրա աչքերը բոլորի աչքերը փագի որպեսզի այդ արունը դաթարի որպեսզի այդ արնագությունը դաթարի որպեսզի մեր երեխեքը ողջ առողջ տուն վերադառնան որպեսզի մեր երկինը խաղաղություն գտնի մենք է խաղաղությամբ մեր տիրոջը պաշտենք Դա համար մեզ պետք է ժողովուրդ ջան խրամատի մեջ մտնել։ Այսօր որս ինչով կարող ենք այդ խրամատի մեջ պիտի մտնենք։ Մեր երեխեք այնտեղ Գյուլի բերանին են մտել, մենք էստեղ պիտի մտնենք։ Մեր աղոթների, մեր ծոմերի, մեր աղաչանքների, մեր նյութական ֆիզիկական աջակցություններով։ Այսօր ժամանակն է ստափվենք ժողովուրդ ջան։ Ես խնդրում եմ ձեզ, ինչ կարա կարեք, ինձ ձեռներիցդ գալիս արեք։ Սուրբ գիրքը ասում է մահվան մեջ գնացողից ինչ որ ձեռիցդ գալիս է չխնայես Ինչի սա պետք է նելացը եթե պտի իմ երեխեքը չլեն եթե պտի իմ քվոր ախպորտած երեխեքը չլեն Ինչի սա պետք է ապրելը որ ենք դի ապրենք որ մեր երիտասարդությունը պիտի չլի Համար մենք պետքա լուրջ աշխարենք Հենց այսօրվանից սկսած որոնց որ բաց թողումներ են կարել խոնարհվենք ու ասենք Տեր ողորմամ ես մտնենք խրամատի մեջ ժողովուրդ ջան Մտնենք ու սենք ողբով, աղոթքով, աղաչանքով տիրոջ առջև գալ։ Այսօր այդ օրն է։ Ես համոզված եմ, Աստված ողորմություն պիտի անի մեր ազգին։ Բայց հնեն չէ լի որ դու հանկարծ այդ ողորմությունից մասն ու բաժին չունենաս։ Այսօր ոչինչ, մի քիչ էլ հաց քիչ կուտենք։ Այսօր մի քիչ էլ քիչ կքնենք, բայց ողբով, ծոմով, աղոթքով տիրոջ առջև գանք։ Դուք Սուրբ Հոգին օգնի ժողովուրդ ջան, չեմ ուզում երկարացնեմ։ Համար մենք պետք է աղոթքանենք։ Եվ ուզում եմ որ մի քիչ երկար